ոստիկանների հետ ինձ բնականից զմռված ծրտին հանեցինք ցեցին։ Ինձ գցել է իմ խորտ եղբայրը կապի մեջ է սեղե բանդայի հետ, զորախտյուրի բանդան, ավտարիտետ է, ինչ ես, այս տղայդ գործուն ես լիկը, մաստը փոխելու են Նաբերեժնիում։ Բարև ձեզ, Իրավունք TV-ի տաղավարում հյուրընկալել ենք հայտնի դերասան Վահագն Սիմոնյանին, ինչպես ժողովուրդն է ասում, Պոնչոյին։ Շնորհակալություն մեր հրավերը չմերժելու համար, պարոն Սիմոնյան։ Ես ձեզանից եմ շնորհակալություն հայտնում հրավիրելու համար։ Ինչպես է ձեր առողջությունը։ Կանայք չեմ բողոքում։ Արդեն 1.5 տարի է բնակվում եք Ձորում, ձեր բնակարանը խլել են ձեզանից։ Այո։ Ավտոյի մեջ եք ապրում, այսպես ասած։ Այո, 21 Վոլգայի։ Ինչու հասակ այդ օրվան, որ… Ես չհասան Ունեջան, ինձ հասցրեցին, անակնկալի բերեցին, էլի մեջքիս հետևը, ու զագը վրշիկի, էլի դավադրություն կազմակերպեցին, բանի միջոցով, աչափնյակի դատանի միջոցով, ինչ-որ պաշ բաներ արեցին, փաստաթուղթ, դատավճիռ, որը իլուր բոլոր աշխարհի հայտնում եմ, ուրեմ դատավճիռի առաջի տողն եմ կարդում, հարգելի իրավաբաններ, լսեք ուշադիր, ոնց է, դատավճիռ, կետ համար առաջին, թույլատրել այսինչ Այսինչյանին, վճարել Վահագն Սիմոնյանին $13,000, վերջակետ, կետ համար երկրորդ, երրորդ, եւ այլն, լալալալալալալա, այս կետ համար առաջինը չկատարելով, ինչ չվճարելով ոչ մի կոպեկ, անցել են այս մյուս կետերը կատարել, եկան ոստիկանների հետ ինձ բնականից զմռված ծրտին հանեցին քցեցին դուրս։ Так, նաեւ ոնց որ վարվեց ինձ հետ աջապնյակի դատանա, հլը որ անունը չեմ տալի այդ երիտասարդ դատավորի, որը շուտով անունը կտամ, եթե իմ գործերը չլավանա, ինքը կարող է հայտնվի այնտեղ, որտեղ որ մենք կուզենք։ Մեկ էլ աջապնյակի հարկադիր կատարողները, անունը լը չեմ տալի, մերի, լը անունը չեմ տալի, մերի, թե տվեցի արդյոք։ Մեծի կատեն։ Լավ, անունը չեմ տվե, մերի։ Ուրեմ դու պատասխան ես տալու, որ կապի մեջ ես եղել բանդայի հետ, զորախտյուրի բանդան, ջամբո ռեստորանի հետ, բանի հետ, ուռու գլխի հետ, զանգերով բան, որ զանգերը մեր ջան այդ փողը դες գցել եք, ամեն ինչ լավ է, ինձ գցել է իմ խորտ եղբայրը, Հակոբյան Վահան Լունդրեշի, որը բնակվում է Դավիթաշեն, առաջ թաղամաս 14 շենք, 16 բնակարան, 8-րդ հարկը, հեռախոսի համարը 091-32-60-36, իրականոչ հետ, ուրեմ կինը, հեսա հիշեմ անունազգանում էլի, Թունյանց Մարին Անդրեասյանի, հա, դրա հետ միասին, որով բացի իմ տունը թալաներուց, գողացել են իմ հագուստներ, տան իրեր, զարմանալու բան։ Հարազատ մարդը, հարազատ իր նկատմամբ վերաբերում։ Հարազատ չեն, խորթ են իրանք, ինքը խորթ է։ Դե բարեկամ է հարազատ։ Ես մինուճար տղա եմ, իմ պապայիս մինուճար տղան եմ։ Դե կարևոր չի մինուճարի ստիպ։ Դե սա Չյանի, ասենք, ամենավատ թուրքը, ամենավատ հայը, ամենավատ ֆաշիստը, Հիտլերը չէր անի իմ հանդեպ, որտեղ Հիտլերին ես հարգել եմ բախտին, միջազգ ասեմ ինչի։ Ուրեմն փոքր տղաս Վիգենս։ Վիգեն ջան, ողջույն, ես անթատ քեզ հետևում եմ, տղավարի մեծ ասիկը, պատժեմ։ Վիգենս միշտ գալի մտնում ես ծոսս, փոքր ժամանակ ասում ես, պապա բանակից պատմի բան, ես է պատմում եմ բանակից, դե մի քիչ էլ գեղարվեստական գույներ տված բան, ամեն երեկո գալի մտնում ես ծոսս, պապա պատմի, պապա պատմի, պապա պատմի, պատմեմ, մի քիչ երկու տարվա իմ ծառայությունը պրծավ է, երեխեն գալի մտնում ես ծոսս, ասում ես, պապա պատմի, պատմելու բան չունեմ, դե որ երեխային չնեղացնեմ, ինքը իր հեքիաթներով է, սկսեց ինչ անել, ինչքան կռիվ կինո տեսել եմ, պատմեցի, որ ես եմ եղել, Հիտլերը եկավ, Հիտլերը բռնեց, Հիտլերը ինձ տարավ, բան ասես բաներ եմ պատմում, սա էլ ակարդ եկախ, լսում ու քնում է, պատմեմ էլ իրան, ասում, պապա հետո ինչ եղավ, ասում եմ հետո պուլիմիոտը դրել եմ ծարի տակ, արդեն մի 500-600 ֆաշիստ գնդակարել եմ, դռ պուլիմիոտը տակացել, ասես ծուխը դուրս է գալի պուլիմիոտից, սրանցա գնդակարեցի, պուլիմիոտը թողեցի, ծխում եմ, սիգարետը կպցրի, թե չէ, մեկը ձեռը դրեց ուսիս, վայ Վիգեն, շրջվեցի տեսնեմով, տեսա, որ Հիտլերն է, ամոթից գետինը մտա,
Մեկի Հիտլերն ասեց, «Պոնս չես համաչում, արա գետինը չես մտում, ես անելու բանա որ դու արի»։ Աս Հիտլեր ջան, նայ ես ու դու ինքդ էս մեջ դու նամի մնա։ Լսում ա երեխեն, պատմենք, շլխ քնում, հաջորդ օրը, «Պապա հետո Հիտլերի հետ ինչ եղավ, վայ քո, պապա դե արի պատմի»։ Հիշեցի Կրկինը, ասի հետո որ մտանք Բեռլին, այդ Ռեյխստագը գրավեցինք, բա, ես այդ սովետի դրոշակը վերցրեցի, բարձացա այդ գմբեթի վրա Ռեյխստագի, որ դրոշակը դնեմ, արա մեկը ոտիցս քաշում ա։ Խանգարում է, ես անդած ծողում եմ, որ դրոշակը հեսա ուր որ այդ տնգում եմ, արա ոտիցս քաշում ա, ես քաշում եմ, ինքը քաշում ա, քաշեց, սապոկս հանեց, արես ոտս որ սարեց, ցեց փռացի, Վիգեն տեսնեմ ով ա, Հիտլերը, ոտիցս քաշում էր, որ մեր դրոշը սովետի չտնգեմ, ասես պոնջ էլի դու ստեղես, գետինը մտնես, արա ցեց ամոթուցնա, ու գերմաներեն ասես, գետինը մտնես։ Հետո թարգմանել եմ, գետինը մտնես Գերմանիայում, ոնց ա բան, բա ոնց կլինի Գերմանիան, ասի Վիգեն ջան, մոռացել եմ, բլա, հետո թարգմանել տվի, ոչ էլ երեխեն քնում ա, անդադ հեքիաթ եմ պատմում, անդադ երեխեն քնում ասես, է ինչ անեմ, անդադ Հիտլերը բռնում ա, հա ինձի խիչի պարժում, բաց ա թողում, ինձի ասես պոնջ, եթե դու էն ձեր լիվիտանին բռնես բերես, ինձ հանձնես, ես քեզ կներեմ։ Ասի հարցուկը, ում անեմ գալի Լիվիտանին, գիտեք, Իսահակ Լիվիտան, որ ռադիոյով ասում էր, «Գավարից Մոսկվա, ած Սովետսկվա ինֆորմ բյուրո»։ Սա Հիտլերը ասեց, «Պոնջ, ես մեր դու նամի ես զոհերը, դու Լիվիտանին բեր»։ Հարցուկը, կանտրակտ եմ կազմել Հիտլեր, ոչ մի երախոս բախասը կնա։ Վիգեն ողջուն, պապան ուտի, լալալա։ Բա երեխաները հա, երեխաները, հա, ինչ արած, չմոռանամ ասել, երեխայից գողացել են, տարել են Եվրոպա։ Ոնց։ Հենց տենց, ես հեքիաթ չեմ պատմում, ես շշմարտությունն եմ ասում, իմիջալոց, ես ունեցալ։ Գիտեք, ոնց եմ ապրում, աշխատում եմ իմ բոլոր բարերին պատասխանատու լինել։ Ոնց որ բրազիլական սերիալ լինի ձեր կյանքում։ Բրազիլական սերիալ սպիտ, ադիխա է, ես ասեմ, ուրեմ ինձ, ես ես 20 տարիա գտնվում եմ Գրաֆ Մոնտե Քրիստոյի վիճակում, Ալեքսանդր Ջյումայի, ավելի վատ, լը Գրաֆ Մոնտե Քրիստոն զամկ իվ, ընդեղ նստած էր ծմա, ես ազատության մեջ անես բաների միջով եմ ասում, իմ տեղը տանկլ էր, հիմա մեր տեղը ճակվել, հարվել, թափվել էր, բայց ժողովուրդ ջան, ասեմ, ինձ ուշ տվեց Աստված, ես փորձեցի և զգացի, որ առանց Աստծո չկա ոչինչ, Աստված ինձ օգնեց, այս վիճակներից լավոր դուրս չեմ եկել, լավոր ես մսաղացի մեջ եմ, շուտով Աստված կօգնի, դուրս կգամ։ Ուրեմ գողացել են երեխայի Սիմոյան Գուրգեն Վահագնի, ծնված 2003 թվականի հոկտեմբերի 24-ին, գողացողը կասկածվում ա, կասկածյալը, Վարդանյան Արտյոմ Ալեքի, որը բնակվում ա Արշակունյաց, լուսավորչի 3, բնակարան 30, ինքը մի անգամ նստած ա եղել բանում Աֆրիկայի Տանզանիա նահանգում, ինչ-որ նարկոտիկի գործ ա, ինչա չգիտեմ բան, ուրեմ իմ ընկերը Ամերիկայում մի հատ ընկեր ունեի, սևական, նեգր, սև, քյոմուր, քարացուխ, անունը Ջամբո, այս ընկերս իր հետ Աֆրիկայում նստած ա եղել, ինքն այս պատմե, այս Վարդանյան Արտյոմ Ալեքի սրան ձեռա տվել այդ իմ ընկերը, նեգրը, Ջամբոն, Ջամբոն իմ ընկերը։ Դա իրական պատմություն է։ Իրական պատմություն եմ պատմում, ես հայտարարեմ հիմա, ես կյանքում սուտ չեմ խոսում, դա իմ հաջողությունն է։ Ուրեմ Լոս Անջելեսի բնակիչները, ովքեր 90-ականներին, հիշում են Վահագին, հեռախոսի Վահագի եք ասում, ես Ջոյի հետ Լոս Անջելեսի դաունթաունում, ինքը սևական անդեղ էր ապրում, հեռախոսի գործ է անում այդ տղայի հետ, լավ էլ փողեր էինք աշխատում, օրը 3000-3500 դոլար փող է առնում։ Ջամբոն, իմ լավ ընկերն ա, Ջամբոր, եթե ինձ տեսնում ա մի տեղը, «Hi Jambo, how are you? Fine. I'm in Armenia right now in Yerevan. Welcome to Armenia». Ուրեմ Ջամբոն, այդ իմ ընկերը նեգր, բանում, Տանզանիայում բանտում, նստածալնում ես Վարդան Արտյոմի հետ, բաղնիկում ինչ-որ ոչ առանգնում ա, ես Վարդան Արտյոմը կրանում ա վերցնի, և ես իմ ընկերը չխորանամ, ձեռ ա տալիս ա, և Վարդան Արտյոմ, երբ որ ես քեզ շուտով բռնել կբերեմ, ուզում ա դու
փախնես Ավստրալիայի ամենախոր գյուղը, կենգուրուների են պարկի մեջ մտնես, թաքնես, բռնելու են բերեմ։ Ես սա ուզում եմ հաղորդում Ինտերպոլին, բռնեք, շուտ դրան բերեք, դրա հետ գործ կա, դրա մասը ես պիտի փոխեմ։ Այսինքն չէ, ուր փոխեմ, փոխեմ, դարձնեմ լավ տղա, չէ, թողնեմ մնա ինքը իր մաստով։ Ուրեմն, ես բարեզ համար պատասխանատու եմ, որովհետև եթե ես բարեզ համար պատասխան չտամ, ինձ կհրավիրեն բանի, չէ, սուտ մատնության հոդվածի, դրա համար ես ինչ որ ասում, չոտ եմ ասում, սա պետք է գա, իմ երեխեքին պատանդա պահել, գերի ա վերցրել, սենց բաներ արել, հետո ինքը զինված, հանցախումբով, եկել ա իմ տան վրա, օրը ժամ ասեմ, 17-ին, 2017-ին, օգոստոսի 20-ին, գիշեր ժամը 12-ին, 20 րոպեին, վիդյոները ունեմ, վիդյով իրանք նկարվել են, իրանք խաբար չեն, իրանք մտածել են, թե ես տանն եմ, ես հայաթում եմ իրեն, սա վիդյով նկարել եմ, ուզում եք ասեմ, ով, Գրիգարյան Հովսեփ Ալեքի, չէ, Գրիգարյան Հովսեփ Ավետիքի, ապրում ա Տիգրան մեջ, չէ, Խորենացու 131 դրոպ 1, ինքը Սենները ոնց է քիչ։ Ոնց, սաղի անազգանունները Կոշիկի համարով ասեմ։ Սրան էս Արտյոմը լարել ա զենքով, սա փախել ա ինչ-որ Ռուսաստան, կբռնեմ, սրան է կբռնեմ։ Մասիվում մի հատ ավտարիտետ կա ինչ-որ, իրան ներշնչած արա հե, ավտարիտետ ես, ինչ ես, այս տղայդ գործունես լիքը, մաստը փոխելու են Նաբերեժնիում, սրա պես են, Լևոն, հաստակամակ Լևիկ են ասում, սա էլ մի տեսնեիք, որ եկան տանս ուրա, այս Լևիկն է, քևները լավ ասաղի, հարբած եմ, ուրեմ զենքը հանում, զարիժատ աղնում, ու մտցնում այստեղ, ու սենց պախոտկեն ռեսկի փոխում է, այ հավ, օգոստոս ամիսն ա, ճամփիկը սառած, բա որ սոտ տասնես է զենքն է մտնի մի տեղը, հետո ոնց ենք անելու։ Այ քեզ բան։ Դատանի դահլիճից էլ եք, չէ՞, փախել։ Դատանի դահլիճից ո՞նց է փախել։ Նուն է։ Ուրեմն մարտի 12-ին դատանի դահլիճից փախել եմ։ Ասենք լիքը ֆիլմեր եք տեսել, չէ՞, փախուս բանտից։ Սա դատանի դահլիճից, որովհետև էս դատա որ է, անգրագի է, թե որ անունը չեմ տալի, է, բեղերով բան, այն անունը ինչա։ Անեկդոտ հիշեցի։ Մեկը մտնում է բան։ Ապտեկա։ Ասում ա բարև ձեզ, կներեք, բեղերով ապահովություն եք, ունենք, բայց այսօր գործի չի եկել, հիմա դա է, լսի, արա է, ուրեմ ես խոսք եմ տվել, որ քո գերեզմանը սարքելու եմ հանրային զուգարան, որովհետև այն դատավորը, ո՞ աշխարհի մասին է խոսքը, այն դատավորը, որ անարդարացի վճիռ ա կայացնում, ինքը իրա վճիռն ա կայացնում, ես, դու ինքան կամպրամատ ունես, քո վրա ես քեզ ասել եմ, որ այդ քո կամպրամատները թաղել եմ կնոջդ գերեզման դագաղի տակ, փող եմ տվել, տարեդրել եմ, նոր կնգատ թաղել եմ, սենց արկածների մեջ ենք, Նունե ջան, կայֆա, չէ, ինչ, հեքիաթ, կինո, երազ, երազը շարունակում է, շուտով արթանալու եք բոլորդ, հա, ինձ ջան, չմռան, իրոք, անկեղծ եմ ասում, ո՞ր տեքրես, այսօր երազից Չիմուրաշկեն այսպես սև հաստ բեղեր էր աճեցրել, սև երկար մազեր, կնոջ հետ էր ու երգում էր Դոլյա Վարավսկայա հիշեցի իմ լավ ընկերոջը, Բոկային, Բարիզդավցյան, Բոկա բանկիստի, Բոկա ջան, հոգի լույսերի մեջ լինի, իր այդ մի տարի ընկերություն եմ արել Միացյալ Նահանգներում, այնտեղ ռեստորանում իր այդ Ռաշենվելլիջ ռեստորանում աշխատում էինք, Բոկան այսպես շատ կարքին պարյադրշնի տղա է, շատ, հոգին լույսերի մեջ լինի։ Ֆիլմը ցույց տվեցի մի հատված, քնիչի փախուստը, դե որ քնիչը գլխից սարկում էր, հա, այս Վարդան Արտյոմ Ալեքի էս գեյ պարադի ակտիվիստը, ուրեմ փող ա տվեց քնիչին, Հոլանդիա է ապրում, դե Հոլանդիան դրանց մայրաքաղաքն ա, ուրեմ բանը, ես եղել եմ Հոլանդիա, Ամստերդամ, Խրոնինգեն, ընդեղ լավ ընկերություն ունեմ, հիմա ես կուզեմ, որ Ինտերպոլը զբաղվի Հոլանդիայում, եթե մենք ունենք հայ համայնքի նախագահ, դրա միջոցով շտապ հայտնաբերել դրան, դա քանի վնաս չի տվել իմ երեխային, երեխայիս մազը ծռվեց, ուրեմ լսի, Վարդան Արտյոմ Ալեքի, քո ընտանիքը չէ, քո գերդաստանը հայտնվելու է Երևանի կանալիզացիայում, լյուկի կրիշկեն ծածկվելու է վրեքը, պատրաստվեք, արա,
դուք դառնալու եք հայ ժողովրդի կրունգի տակի կեղտը, ես դա ձեզ խոստանում եմ, որտեղ այն ինչ որ դուք եք արել, արա Հիտլերը չի արել, Հիտլերը կարգին տղա էր արա ձեր մոտ, արա Աբուլալա Մահարիի ուղտերը ձեզ տենան, կսատկեն արա, կկախվեն արա։ Ձեր տղային տարել են որդեգրել են։ Իմ տղայս չէ, չեմ որդեգրել, իմ երեխան ես հայրը։ Թե նկատի ունեմ։ Իմ երեխաս անչափահաս հա, իմ ջարդ ես այրոպորտից ոնց է թողը սամանը անցել, իմ երեխան անչափահաս եղե, հիմա նա պետքա բանակում լիներ, ուրա։ Թող գա գնա ծառայի, որտեղ ես ծառայել եմ, դու ինչի՞ չպետի ծառայես, ես խիպտի Հիտլերի բաժակին գերելն եմ, դու չէ արա, արի գնա ծառայի արա։ Ցուցմունքների հետ կապված մինչ այդ պատմություն պատմեց։ Հա, այդ քնիչը, լսի, հրազդանի քնիչ, մեղքս գալիս ես։ Քեզ կկոխեմ գիտես որ, այնտեղ որտեղ որ երազում են շատ շատ։ Չէ, որ ձեզ գրում են այդ մեքենան։ Հա, բան էր անում։ Այդ պատմությունը տպում է։ Հա, ոնց մեզ պատմեցիք, ոնց էլ պատմեք։ Տպում է քնիչը։ Արոտ ուտին եկել եմ, բերման են ենթարկի արդեն ժամը 4-ն, երկու հատ կոֆե եմ խմել իրանք ես, սովա, սարավ, տպում է ժամերով, ասում դրամ ես ինչ հատ տպում, ստորագրել է տալի, ես ստորագրում եմ, խոսքս վերաբերում են անօրինական քնիչներին, որոնք անօրինություններ են անում, ջահել երիտասարդ հայ տղերքին կոտրում, կոխում են բերդերը, արա սաղորդ, ես սանիտարնի ձեն եմ հայտարարում, այսօր այն ծորը 24 ժամ սանիտարնի ձեն, ձեզ մաքրել է պետք արա մեր երկրից, ես 50 տարի է այս ժողովրդին, ուրախացնում եմ դուք 50 տարի է տխրացնում եք արա, արա ես սաղ արան բարձրաձայն ասեմ, ես ինչքան ուրախացել եմ, մի կոպեկ դիմացը չեմ ուզել, արա արդուշի ես ուրախացել եմ, արա ես ինչ եք անում, ես ուրախացնում եմ իրանք տխրացնում, ես ուրախացնում եմ իրանք տխրացնում, ես քնիչը տպում է, ասում է պարոն Սիվան, ես ինչ օրը, ես ինչ ժամին զանգել ես Վարդայան Արտյոմին, Ալիքի աշխարհի հայանքները տվել ես, կստորագրեք, որ ես չեք անհանգստացի, ասի ոչ, հայել եմ, հայում եմ ու պտի հայում, տպում է քնիչը, հայել եմ, հայում եմ, հետո ասում է ասել եք, սպառնացել եք, դա հոդված է, ասել եք կգամ կմտեմ ձեր տուն, աթոռը ջարդեմ, ջարդած որ կանցկացնեմ ձեր մայրիկի սրբավայրը, խառնեմ իրար, բան ասի այո, եղել է, բան, սրբավայրը, մայրիկ, բան, մայրը այդքան էլ սուր չի, նայած մայրը սուր, մայրկա, որ պետքա անիցվի դրա արգանդը, պետքա աշխարհի լավ տղեկը գան ախկան են այդ արգանդի մեջ, որպեսի ձեր նման վիժվածքները չընգնեն ունիտազ, հետո ունիտազից հանեն, կրծքով կերակրեն մեծասի, այդ կրծքերը պետքա կտրտվի, կտրվի համբի։ Դաժան բան եմ ասում, բայց ճշմարտությունն է։ Ճշմարտությունը միշտ էլ դաժան։ Հետո տեսեք։ Ամենավտանգավոր բանը գիտեք ինչն է։ Կյանքն է։ Դրանից մարդիկ մեռնում են։ Հետո ցուցմունքը որ տեսակ, ինչ էր։ Հա։ Տապելա, տապելա, դու մի ասա, այս աֆիլիստ հավը եկելա սատանի մայրեն քանդրբազա խաղում։ Տպած թուղթը կամպուտի տակը դրած է։ Էրեսորի աչքա իմն է, ուզում եմ, չէ՞։ Շատ քաշում ասիլ մի հատ կարդամ։ Ինչ գրած լինի վա։ Ես Վահագն Սիմոնյանս հայտնում եմ այն մասին, որ Հրազդան քաղաքից կատարել եմ սուպերմարկետներից գողություն, որի համար զղջում եմ և ինձ մեղավոր եմ ճանաչում։ Եար ասում ես հայերեն կարդալու մոռացել եմ, թե մոյսիմ կա։ Ասում եմ քնիչ, ես պտի ստորագրեմ, ասում եմ ինչ կա, որ ասի լավ, որ այդ կտրվածքով, արի դուրս գանք, մի հատ ծխենք, հին հայերենով ասած խաբ ստվեցի, հանեցի դուրս, սիգարետը կպցրեցի, էլ ինչ պարոն քնիչ, պարոն ես ինչ եմ։ Ասի լսի արա, է, օյո, ես փողես վերցե, Վարդան Արտյոմից գլխից սարկում ես, հա։ Բայց ինչ եք ասում պարոն, ասի լսի արա ուշադիր։ Տղեկով ենք։ Նայ, ինչ եմ ասում քեզ, բա ասեք, ասի ես քո հայրիկ մայրիկը, ու խլեշ, խլեշովիչ, արա դու խլեշովիչ ես։ Ծառի ճիպոտը փոկեցի, ասի սրա որը մի հատ լավ դաղեմ, էլի, նստավ ճիպը փախավ։ Այդ օրվանից շունն այդ բանը չի մոռացել, որտեղ քնիչ տեսնում, այդ քնիչին վրա հասնում, իրեն փողերն հետ է ուզում։ Բե հա, Վարդան Արտյոմ Ալեքի, սա կազմակերպելա գողություն 12 թվին օգոստոսին, ես Ռուսաստան նկարահանումների եմ, գալիս եմ տեղում Սպալյաս դատարկ, ոչինչ չկա, մամա ջան ուր ա Սպալյաս, եկան բարձեցին գրուզավիկը տարան, յա, մեբելս էլ բարձել են դիտավորյալ,
որ կասկած չլինի։ Իմ տանից տարել են 3 միլիոն դոլարի ապրանք, 1 միլիոն ու կես դոլարը քաշ, ենուս 1 ու կես միլիոնը ադամանդներ, մարգարիտներ, ալեքսանդրիտ, զմրուխտ եւ այլն, եւ այլն, ոսկերեն բան։ Հիմա սա պատասխանով, Ինտերպոլ ջան, որը տասում նրան, բրնեք ես սրան բերեք, բերեք իմ փողերը, ես ես փողերը, որ ստանամ, ես ծախսելու եմ ժողովրդի վրա, ես նկարեմ կոպեկ, կոպեկ ինչի վրա եմ ծախսում, բերեք 3 միլիոն դոլար են տարի ինձ, ես վարդան ասկեմ։ Իսկ այդ շնամական վերաբերմունքն ինչից է առաջացել։ Ասեմ ինչից է առաջացել, սայնց մի 13 տարի առաջ մեր ամենային, դե ես դրանց չեմ սիրել, որտեղ դրանք գեղցի, զգրյազի, կնյազի, ես իմ որ գեղից եկան, դարան, իրանց դարին, ես իմ չէ, ես էլ բանկեցի ժամանակ մատ տնգեցի վրեն, ու տենց գնաց, շինի նակաչնի, կալյոսի սմազնի, ընգան հետևիցս, առայսի չերի միջով եմ ասում ես, ես վախենալու չունեմ, գերդաստաներդ օդ կհանեմ, ես չէ, մի հատ կնոք կայք, սխմ եմ կանեմ։ Լավ, ձեզ չենք տեսնում հումորային հաղորդումներում, ինչու, անկախ ես վիճակից, որ հայտնվել ենք, նաև մասնագիտական, չէ, հումորային, չեն հրավիրում, ձեզ թե դուք չեք ուզում։ Հրավիրում են, ոնց գնամ, հա, ես բեղերով ապահովիչը արգելանք էր դրել 7 տարիա, չէ թողում գնամ նկարանել, մերժել, մերժել, հեսա գիտես ոնց ես մերժում, արա, այդ հույսը դրել ես մաֆիոզ ընկերների վրա, արա, զանգում եմ, փախած եք սաղատ, արա, համ դու ես փախած, համ նայա փախած, տղա եք արեք կանգնեք, իշենք նաբերես, հե խոսանք, արա, մեջ նրա տղա չկա, արա, այդ դերով տղա, հելելա կարիդորում ես հավը ես բեղերով ապահովիչը, հելելա կարիդոր դատանդը, ասում է, ես քեզ այսօր կալանք չտամ, ես քեզ տղավարի դա խոստանում, արա, դու ի՞նչ տղա ես, դատավորի դերով, ի՞նչ տղա արա դու, դու ոս կարաս տղալնես, որտև ունես ջայլներես բրդե բանդերը, դու ով ես արա։ Ես կեզ բրնստելու եմ կշերը պաճեցի դեմը, չնած գիտեմ, Աբովյանում է միատ թույն տուն ունես, դե դու Արզումանյան, մի անգամ սրան նեղացրել եմ, էլի ես փոքր ժամանակ, ճանաչում ենք գիտեմ, Նաբերեժնիում ձեռն տվես սրան մանտրաժա, դպրոցական վաղ, մեր դպրոցից է եղել, Պիո Յավորովի 131 դպրոցից սովորել, ինքը հասկացավ, լսի արա, Աբիժնիկ ես մնացել, սաղ կյանքը տենց Աբիժնիկ, Աբիժնիկ ապրելու ես մեն, չանց քո մահը շարչում, ինչ որ ասում եմ, իմ ջարջ ես լավ կոֆեի բաժակ եմ նարում, դատերի ընթացքում ես իրան մի անգամ հենա դեմն եմ ասում, մոտեցա ասի լսի տղա ջան, այդ դատավորին, ասի դեմքիդ գույնը նայում եմ, քիչ անում ոտի կանգնեմ, այդ մեռելների կենազը, լավ էլի Սիմոն դատը պրծելա գնացիքտումը, երկուրից խաբարն եկավ, իր փակը խփելա, ասի փրկել է, մեկ էլ իր եկամսից եկավ, ասի ես քեզ ասի, այ հավ, ես լավ բժշկություն գիտեմ, էլի առողջապահ, դեմքիդ գույնը մեռելի գույն էր, ասի փրկել, հիմա ես սպասում եմ իր երկրորդ ինֆարկտին, դե միլիոն հիվանդություն արդեն ունի, դի մեր անեցքներն ա, մեր անեցքից լվոշում, հիմա խոսքս հիշեք, ունեմ, սրա եկնաուղից հետո ինձ հրավիրեք բանը, հյուր, ես կգամ, սա հեսա շուտով մեռնում, հա, բայց չի կարելի, չէ, մահ ցանկանալ, ես մահ չեմ ցանկանում, ես իրան ասում եմ, մարի բուժեմ չի գալի, այդ ջանդամի, գնա, մահ մենք չենք կարող, դու կարող եք բուժել, անպայման, ոնց, անենց ախորժակի բորբոքում եմ բուժում, լավ երազի մեջ ենք, չէ, ես ու դեսուր, հիմա այս հաղորդումը տեսնելուց հետո, դիտելուց հետո կներեք, որ ասում եմ, կասեն շեղվել է Պոնչոն, իրանց դու խոսում է, որտեղ մի քիչ անիրական պատմություն է, այստեղ օգնությանը գալիս մեր Շեքսպիրը, որպիսի ճշմարտությունը չհելներ Դանիայի հետ, Արքունիկում ջրի երես, թագավորը հրամայեց, ասեց, Համլետը կշվել է, տարեք Անգլիա բուժման, ու ուղարկեցին իրան Անգլիա, բա Համլետը ինչի է կլասիկ համարում, բա այս սիտուացիայում սենց է, հիմա իրաց փրկությունը գրուզի տանեմ, որ արա, Սպոնչը գժվել, այսինչ ամբաղ ամբաղ բաներ ախորում, ես ատմիչնա տղա եմ երը սաղ կյանքը, պատասխանատու, ուրեմ, եթե մի տղա պատասխանատու չի,
նա աղջիկ է, իսկ եթե աղջիկ է, որոշը գիտեն գիրա այդ ինչ պետք է արվում, դուք աղջիկներ, ես ու մանմտույի դուք աղջիկ եք, աղջնակներ, կույս չեք, մենց աղջիկ եք, հայ նույն է ճատ, լավ այնց էդ, բայց որ իմանա ես ես սախսեր ես անում ընտանիքով գայիս, 27,000 դոլարը չտան ես Հակոբյան Մարին Անդրեասյանի և Հակոբյան Վահան Լունդրեշի, մեկ էլ հա, գիկյանց գոհար բիրիքի, հա, սրանք եղվարդից, բիրիքի, բիրիքանց, ես իմ բնականի փողերը, բա 60,000 բնականս վաճարել են, վարշիվի թղթեր են սարքել, 60,000, ծաղ չստացա, ծաղ, պարել են, դրել են, եղվարդում կա ինչ-որ բիրիքանցա, գիկյանցա, ինչա, այդ խանութը շրջանառում են, ինձ էլ առասկոպեք հանեցել են քուչեքը, ես էլ քուչեք ունեմ Ռոբինզոն Կրուզոյի նման, վայ օրական ինքան մարդ ա գալի, ինքան մարդ ա գալի, ապրեն իրանք, օրգանցա, հա, արիցից օգտվելով կարելի է միաց շնորհակալություն հայտնել, ուրեմն արիցից օգտվելով ես ուզում եմ շնորհակալություն հայտնել, ամնը չտամ, բայց բոլորովին կիմանակում ասում եմ խոսքը, արտասահմանում ապրող միաց շատ տաղանդավոր երիտասարդ կա, տաղանդավոր և խոստումնալից, որը վերջերս անդրադարձավ ինձ իմ խորին հարգանքները ձեզ, իմ ջարդ ինքը շատ մեծ արտիստիկ է, ես անուններ չեմ տալիս, բոլորը կհասկանանք, դուք էլ կհասկանաք ու մասին է խոսքը, ուրեմ բանը անդրադարձավ ինձ իմ պրոբլեմին, շնորհակալություն խոնարհում եմ, ցանկանում եմ ձեր մայրիկին առողջություն, գիտեմ ձեր մայրիկին շատ եք սիրում, ձեր մայրիկին ձեզ, իրավ ինքը շատ արտիստիկ տղա է, երիտասարդ և խոստումնալից, ուրեմ արվեստը ինչ է, մեր բոլորի համար արվեստը դա ճաշակ է և ֆանտազիա, որը աստված շեդրը էլի, շեդրը նագրադիր եմ ու էցիմ, շատ շեդրի տվել է իրան, այդ ֆանտազիան էլ, հումորն էլ, բանն էլ, ճաշակն էլ, հալալա, ես ձեզ համար կաղոտ եմ, իմ ջարդ ինքը աթեիստ է, բայց ասեմ, ինքը ասում 100,000 անգամ ավելի մոտ է և աստված իրան ավելի շատ է սիրում, որովհետև ինքը աթեիստ լինելով հանդերձ, ախր ինձ բանը իր խղճի հանդեպ մաքուր է անում այդ ամիջը, որ արժի մի 100,000 են լիցեմերնի հավատացյալներից։ Միջայլուս չեն օգտվում ձեր արդից ձեր այդ վիճակից աղանդավորները։ Հա, օգտվում են, քանի հատ աղանդավոր եկան, ուզում են գայթակղեն գցել իրաց ցանցը, բանը մի հատ բարեմ ասում, հուշտանելում գնում են, ասում Ալլահ ակբար գնում են։ Անդադ թեպան փոխվում է, հումորային հաղորդումների մասին ինչ կարծիք ունեք։ Հումորային հաղորդումների մասին չեմ ուզում Աստուծո առաջ ընկնել, մի հատ լավ տղա, զանգել է ինձ, ասել է Վահակ ջան, չմտածես, ես քեզ համար տուն եմ հավաքելու, վայ։ Տուն եմ հավաքելու։ Հա, իր ամեն ինչով այդ լույսերով, բաներով, էներգիայով, բանով, դու բաներ գործ ունես, դու տեղն ես ասում, ես մենք բերում ենք, հավաքում ենք, դիմացնեն բան չենք ուզում, ասի այդ մարդը, բայց գոնե ռեկլամ եմ ձեզ գովում, չէ ասում այդ չենք ուզում, բայց ես գովելու եմ, տեսնեմ ավա, չեմ ձեզ հեռացով, իմ ասեք պարոն Սիմյան 100% ձեր ջեբը դրած ձեր տունը։ Հա, բայց դա հումորային հաղորդումների հետ ի՞նչ կապ ունի։ Բանդեղ կսկսեմ լողանալ արդեն տրաշվել, սիրուն հակնվել ու սկսել հումորների ծրագրերը։ Հա, բա իմ միսիանը, ախրես Բեղերով Ապովիչը, անես տորմուզներ ա տվել, չեմ կարում իրար գամ, էլի, անես ոնց որ կլետկայի մեջ լինեմ, բա իմ զադաչան, իմ առաքելությունը ես կյանքում մարդկանց ուրախացնելն ա և դիմացը ոչինչ չպահանջելը, բա պատկերացնում եք 7 տարում ինչքան ուրախացած կլինեի, տորմուզ են տվել, չեն թողում, կպաճեմ, արա, կպաճեմ, այդ Բեղերով կբոյես կան, այ կարմիկով, այս ենց, այս կան, այդ իր դերենք այդ դատավորի, բա չագուջը տրեք, դրա չա, ա, դու իսկ կնիշ կմխս, հանք ենք խոպան, իսկ ես բանը, ես դատը ինչ են արել, հա, որին վրա սպանության փորձ են արել, ես ինչ-որ խոսում չոտքի ասա, 100%, ես սպանության փորձը որ արել ա, ես Ռամիլ Սաֆարովին ճանաչում եք, Աստված սեռու տանին Ռամիլ Սաֆարովի նմանները, Ռամիլ Սաֆարով դվան ա, Գալստյան Ռուբեն Սուրենի, ապրում ա Սիլաչի, Տիգրան Մեծի 36 բեշենք, բնականում 85, հեռախցի համար է, 51, 50, 20, 96,
Երբ տղեկով հավաքում ենք կամ քեփ սլավանում, հավեսի համար միած զանգում եմ իր ամբողջ ընտանիքին հայում եմ Գերդաստանին։ Իր կրիշը, որ հովանած ինքը մարդասպան է, բայց չի միշտ ճանապարհում ինքը դրսում է հլվոր։ Հլվոր, հլվոր դրսում։ Քո էլեկտրական աթոռը հոսանքներն են քաշում շուտով, հա։ Ուրեմն սա պատասխան պիտի տա ոչ թե իր ընտանիքով, այլ Գերդաստանով։ Ես եթերով մի անգամ ասել եմ, որ իր ամբողջ ընտանիքը մայրը, կինը, աղջիկը, տղան, ամբողջ ընտանիքը մանրավաճառներ են, բայց բարձ համար պատասխանատու տղա, ես գողականով ասեմ, թե քուչավարի ասեմ, ես տղավարի եմ ապրել Նաբրեժիները, Չերմուշկի խուժաններից եմ եղել, ճիշտ է, ավարտելով ես դաստիարակվել Մոսկվաներ, Ամերիկայի միացյալ նահանգներ, դարձել արտիստ, բազմաչարչար, տակավին երիտասարդ էր Վահագն Սիմյանը, երբ որ խոսում նալից եւ այլ եւ այլ, բայց փողոցի քուչի համալսարանը կարմիր դիպլոմով ավարտել եմ, արա բիվշիմենտ, հա, ինչից սկսվեց սա, ինչից սկսվեց սրահերը, Շավիկ Սուրիկ են ասում, գայիշնիկ էր, Եղվարդի տրասին կանգնում էր, ես մատացիկը լունեի, հա, Վասխոտ 3M կարմիր գույնի, մի օր բռնես, դե ես միշտ դոկումենտ չեմ ունեցել ոչ մի մատացիկի մասին, բռնես տարավ պլաշատկա, ինչքան համոզեցի, տարավ, չտվեց, ես իմ մատացիկլիստ ընկերներին ասեցի, արագ-արագ անցնեմ առաջ, եթերը կարճա, մատացիկլիստ ընկերներին ասեցի, հակվեցին, գնացին այդ Շովիկին, իմիջով խեն ասում Շովիկ, որովհետև պաստանի Շովիկը շովսում էր, քշեր, ցերեք, զալեն տալեր, այս մեր մատացիկլիստները վեկալում էին, խլում էին սա շվիշտոկը, տանում կցուին ու բորնին, սա գնում նույնիսկ քթուն, տեսնենք հաջորդ օրին դրած բեանը շովսվում է, այ Շովիկ, Շովիկը սրա տղեն է, պաստորեն մարդասպան է, օ, վիդեոներ ունեմ, սա ինչ հանցագործություն արել է, վիդեոներ ունեմ, սա բիվշիմենտ է, այ մուսա, հաշվի հարդարից չեք վախենում, չէ, ինձ որ ասում եք ազատ եթերից, վախեցար տակտեր, ես վախենամ, ումից վախենամ, դե հարցնում եմ, ես չեմ ասում վախենում եք, ցավոք տանեմ, ես քեզանից եմ վախենում, որ հանկարծ չբլթուսեմ ձեր գեղեցկությունը, մի քիչ քիչ գնահատեմ, այ դրանից եմ վախում, նունե ջան, ինչ սրանցից վախեն, այս նապաստակներից, սրան գիտես բորենիներ են, սա հանցախումբ է, ուրեմն բորենիների հանցախումբ է, կոչվում է կատաղած բորենիներ, մարդասպան է, սրանից ուր վախերը, մարդասպան է, գիտես խյա մարդասպան, նա վախից է սպանում, այս հավը վախից ինձ սպանել է, ես ծաղ եմ մնացել, դուք նա խաբար չեք ինչ իրա, տոլի իշո բուջետ, օյոյոյ, ծայրից ծար, երկու ժամ 38 րոպե, բանը նկարահանված է ավտոմեքենայի ռեգիստրատորով, եւ էլի քանի հոգի էլ կամերա նկարել են հեռախոսով, սա ոնց է մարդ սպանում, ինչի մասին, ումից վախենամ, զանգում եմ ընկերոջս, արխիվում է իր սեփում դրած է, մի հատ ծնկ եմ անում, մի վարկյան է, 21-րդ դարն է սա, ու սրա վիդեոները հայտնում է YouTube-ում, սրան կալանավորում են, բայց նոր ոտս կախեմ գցում, թոմիկ ճապրի, թոմիկ ճապրի, որ թող ապրի, լսի, այ ինձի մոտենալու համար, իմ հետ ջիգյարով ընկերություն անելու համար, կամ պիտի տղալնես, կամ պիտի այնքան հեռու խաղաս, ով ինձ մոտեցել է, լինի դադավոր, լինի դադախազ, են թարախ դեմքով դադախազ են, Էդգար, հելո, կարա, վերնգի տեղը, քնիչ, հա, փաստաբան, արա, փաստաբան, պաշտպան, ծախված են, Ֆարմանյան, Ֆարմալինյան, Մարինայա, ինչ ա, էսի, ձեր կուտոկի հետ համագործակցում ա, իբրին պաշտպան, նա, սրանց ջրաղացին ա ջուրսում, լսի, սա ջոգնում ա, վերև աստված կա, էս Մարինա Ֆարմալինյանը, բանը, ես մի հատ ծմփոր աղջիկ ա, ծմփոր, ու չալաղաշ կերած, բան, ես վետերոկներում խմած, բան, կաշարներ, բաներ, դես, զենս, սես, ոնց ու ցեխավիկ ցոլակը լես, աղջիկ ջան, մի հատ հավաքվի, շալվարներ սենց քաշում են, ցեխավիկներին, խնդալվեք Սաղաթ, ղժան վրեքը ցայթ, Սաղաթ խնդալվեք, ես ու մանուները տվի, Սաղաթ պատասխանեք տալու, ես ուզում եմ ժողովրդի և իմ հանդիսատեսի, այսինքն իմ չէ, ես եմ իրանց արտիստը, իմ որն է, ես ով եմ,
Ական են երկիչ երկյուններ կան է, սաունայի խոնավությունից առաջացած երկիչ երկյուններ, որ ասում են, ես իմ հայ ժողովրդի լսի է, պարոս Սևակ իրավունք ունի ասի իմ հայ ժողովուրդ, Չարենցը, այդ Թումանյանը, Շարլազնավուրը, դու կովեք իմ բարի, դուք թե հայ ժողովրդի ստրուկ, ծառա, ոչ թե իմ հայ ժողովրդի, հոպ, Թումանյան, Սևակ, Համոսայան կա, դու մեկ ես ինձ։ Ովքեր են այսօր ձեր ընկերները։ Ուայ, ես դրանց հաշվացնեմ, ես դրանց կյանքին մեղմեմ։ Որ այս փորձություններից հետո ձեր կողքին են կա։ Ով թեկուզ միած զանգելը հետաքրվել է ինձ անում, իմ ընկերնա։ Են որ միատ էլ ընկեր ձեր բերեցի, ընկերներս գնալով ավելանում են, կտոնի շիրցի բետորզի, ոնսամ սիբե վրակ։ Ես ասել եմ երեխիքս է, գուրգեն, վիգեն, ընկերը սարպությունա, պրոստատակ նիզյա դրուժից, հանկարծ պրոստատակ ընկերը չունրայն։ Միան, նա եթի չավեսով ճայել էր, ամնը կամո էր, մի բագաժնիկ բերել է ամենիչ, ասում ես, Սիման է, առաջի վերջին չէ էլիմ կա, առ ասում ցավը տանեմ, ամեն չի ունեմ, պետք չէ, գալու եմ, բան։ Բա, այս մարդիկ հույս են տալի մարդուն ապրելու, հարց իրա կատարած ծախսը չի, իրա սրտացավությունն է, իրա սրտացավությունն է, ոչ թե անձամբ իմ նկատմամբ, այ իմ վիճակին ընկած մարդու նկատմամբ։ Այսինքն հոգեբանորեն ասցրել են այն օրվան, որ դուք ճնշված լինեք, որ չկարողանաք ձեր մասնագիտությունով առաջ գնալ։ Հա, այդ են անում, բայց չեն կարա։ Այ ամեն ինչ վերցրեցին, չէ՞ նայեք ձեռքիցս, ընտանիքս քայքայեցին, բան։ Բա ձեր կինը։ Ես ինքան կին եմ, ես կին երբեք չեմ ունեցել, իմ երեխաները ծնվել են սիրո արդյունքում։ Հա ձեր երեխաների մայրը չի մտածում իրենց հայրը այս կյանքով է ապրում։ Նունե ջան, ցավը տանեմ, ես ոնց իմանամ, այն մարդը ինչ է մտածում։ Դե սրտացա վերաբերմունք պետք է չէ լինի, տանը ընդհանրապես պարտադրել ոչ ոքի։ Պարտադրելու խնդիր չի։ Էդո մտածեմ։ Հոգու խնդիրն է։ Էդո մտածեմ, ես երբեք իմ երեխաներին չեմ ասել։ Ձեր մայրը այսպես ամբեր, իրավունք չունեմ։ Գիտեք ինձ, սամաններ կա ես աշխարում, այդ չապը չպտի անցնես։ Չէ, դե բնական է չապը, բայց ընտանիք է եղել, չէ, ապրել եք միասին, չկա քաղցր հուշեր, քաղցրություններ, լավ, օտարը դավաճանել է, բայց չէ որ… Դա հասկացով է համարը, ինձ համար մարդ ազատ է, ամուսնացի 100 անգամ, ու մետ բայց սամաններ չափի զգացողություն գոյություննի, որը այս մարդկանց մեջ չկա։ Ես այնգնելով ես վիճակում, ես տարյուկիսա, շոպելով մարդկանց հետ մոտիկից, դե ես առաջ չեմ շոպել, բեմերում եմ մեղ է, դրծել եմ, շոպում եմ, զգում եմ, մեր ժողորդի մեծ մասի պրոբլեմը կայանում չափի զգացողություն չունի։ Տղա ջան, եթե դու ունես չափի զգացողություն, ուրեմն քո նման տղա երկրագնդում չկա։ Ինչ եթե դու բոլոր սիտուացիայում չափը թեկուզ մի մազաչափ, անցար, էլի քո նման տղա չկա, բայց արդեն հետևից, ուրիշ կողմից, չափի զգացողություն չունեմ, բոլոր հարցերում նայում եմ, ամեն մարդ իրա չափը անցնում է։ Ինչ առումով, օրինակ։ Բոլոր առումներով, լինի դա մարշրուտկայում, նայեք հասարակ բան, մի օր մի հատ շոֆերի քիչերում վիզը վրայից պոկեի, ասումա դուրը կամանց ծածկի, այ հայվան, այդ դրան ծածկելու չափը ով գիտի, գիտի, ասի լնատի չէ, ռույլի տարի ցույց տուր, այդ կամացը որ նա, այդ կամաց ծածկում ես չի ծածկում, ուժե խփմես ասումա գոմի դուր չի, ինքը ոչ թե դուրն ա իրան հետարքից, ինքը տունը աբիզնիկ ա կնոջից, ինչ ա անում, ինքը իր այդ աբիդան թափում ա ժողովրդի վրա, կամաց ծածկի, այդ դուրը, ու անդատ, կամաց, արա, դրանոց վրա մի հատ պրոժին դիր, ավտոմաց ծածկի, ոչ թե կամաց ծածկի, այսինքն ինքը աչոք հավաքում է, իրա, պասաժիրները, դե 100 դրամը վերցնում է երիկ չի, մի հատ էլ աչոք հավաքում, ինքը կրած է, պատկերացրեցիք, սա օրինակ բերեցի, ոչ բոլորին ա վերաբերվում, չափի զգացողություն, Դերենիկ Դեմիրճյանը ասաց, մերոնց չափը չափազանցն է, այս բոլոր պրոբլեմները առաջանում է չափի զգացողությունից։ Այ այս հալը, որը շուտով պետք է գնդակահարվի, իմջած սա որ եկավ Երևան, ես դատախազությանն էլ եմ հայտնում Ինտերպոլներ, կարելի է թույլ կտակ, ես խփեմ այս սրան, էլի գլխից, կարելի է, էլի խփել, ինչ էր, մի հատ գլուխ, ուրու գլուխ պակաս կլինի, հա, սա բարի նման է,
Դադա խասկար, որ դադանի դալիճում մորը կրպեցի, պախավ ամերիկայա, պախի ուրախ պախը։ Ել ման նուզգյար ալի էվ էլ, ադրբեջանցի էր ազգությամբ են, գլուխը եմիշ, իմ ճավից խոսկս հանկարս թար չմթունեն, ես միջազգային մտացելակերպ ունեմ, քանի որ ես մասնակցությամբ ծաղրացու եմ, աշխարի բոլոր երեխաներն էլ իմն են, ճիշտ է, ես իրաց ծնողը չեմ, բայց բոլոր երեխաներ իմն են, նույնիսկ թուրքի երեխան իմ երեխան, ադրբեջանցու երեխան իմ երեխան, վրաց ուզբեկի, Չինգիզխանի եւ այլ գերմանացու իմ երեխաներն են, ես իրաց ծնողը չեմ, ես ինձ եմ ապրում թշնամինը ոնց կարա ձեր երեխան երեխան ոնց է թշնամին դե ծնված օրից իրենք արդեն երեխաների մեջ ներարկում են, որ հայը թշնամի է, չէ՞։ Լավ, հիմա թողնել չէ մի քանի հատ հայվան դրե բաները արե։ Պատմեք հետաքրքիր հումորային պատմություններ, որ հայտնվել եք այդ իրավիճակում, հետաքրքիր ինչ-որ։ Հա, շատ շատ է եղել, շատ շատ։ Պատմեք դեպքեր։ Վայ, որը պատմեմ, ախր հիմա սա խուժանական են։ Կիսա խուժանական պատմեք։ Այ քիսախուժանական։ Ես իմ կարելիա թե չէ, ես պատմեմ, հա։ Ուրեմն միաբարանցի բանը գործերը վատանում, ամեն ինչ ծախում, ասենց ընկնում է իմ օրը։ Ամեն ինչ ծախում է, գնում է Քրչի բազար, վերնիսաժ չէ, Քրչի բազար այն կողմը։ Կներեք, անտերը հանում չմա վաճառով։ Կարելիա, հա։ Սիմ։ Սս կանում է Վաճառում էլի, մի հատ ինտելիգենտ կին գալիս է վերով բանով սենց, նայում է, ուսումն է սիրում է, բան, սենց, նայում է, ուսումն է սիրում է, բան, ասում է, շատ ներկություն եղբայր, կաննում է, ես էլ ասում է, այ քուր ջան, որ կայներ տանեի վերնիսաժ, քեի բերում Քրչի բազար։ Ուրեմն մի անգամ, բանա, ես կոմունիստների ժամանակ բան կար, չէ, բազ ավտոբուս կար, ադրի կար, արվեստի աշխատողների տուն են, կինոնայից մի քիչ ներքև, այդտեղից այդ բազ ավտոբուսը բարձանում էր տելեստուդիա, հմեկ, նորք, հիմա դա այդ ռեժիսորներ, ապարատները, արվեստի աշխատողներին էր տանում բերում, այդ ամեն ռեժիսին մի 4-5-7 հոգի մարդ էր նստում, այս վարորդները որոշում է գրդոն անի 10 կոպեկով, փող աշխատում մարդը, մեկը դադար գնում գալիս է, փող աշխատում մարդ է լսում, ես գնում եմ ծելը նկարանման, այդ որ թվերներ, 70 քանի թվեր է, էլի, տենց, 80-ական, տենց, ուրեմ բանը, այդ դիկը, որ բարձանում է դեպի նորք, այն վաղ բուլիշն էր, ասված չէր, այն քարևոր շարած, բան, դե գարուն բանն էլ եկել անձրևը, ձյունը բանը, լատոքները շատ է փոսիրը, բան, պազ ավտոզը, նվալու բարձանում, բան, ավտոմուսը պոլնի, խեղթված, ես դրներից կախված, բան, ուրեմ մի հատ պապիկա նստած են իրա ալյումինից կաթի մածունի ամաններով, ես մի քանի հատ բռնած այդ լատոքներին, որ չթափվի, մի հատ էլ ես կրծքերով կինա կանգնած ինտելիգենց այն բանից բռնած, այդ լատոքներին սենց հալում, շլխ, շխ, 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 դդդ, դդ, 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 էսսել բռնելա իրա մածունները չթափվի, դե ինքը կոպիտ ասեց, ես բիջեն, պապիկը, ես մի քիչ նուրբ կասեմ, ես կինա դժգոհերով ես ամեն ինչից, ես ամբողջ ժողովրդին դիմեց, լավ ես չեմ հասկանում այս քաղաքը անտեր է, մեկը չկա մտածի այս ճանապարհների վիճակի մասին, այս թե ինչ ճանապարհ է, վիճակ է, չեն ամաչում, սա վիճակ է, այս պապիկը ասեց, այ քուր ջան, բուրնում, ես ուրախ եմ, ես զգում եմ, որ ժողովուրդը չի թողում, ես մենակ մնամ, շնորհակալ եմ, խոնարհում եմ բոլորիդ օջախների առջև, ցանկանում եմ ձեր օջախներին առողջություն, որտեղ ես ուշադրություն աշխարհի ամենաթանկ բանն էլի, բայց մեկի գալիս են այնպես ամբողջ ամբողջ մարդիկ, գալիս են, ասում է, ինչի կարիք ունեք, այ բալամ, ինչի կարիք ունեք, որնա, ոնց որ գնաս Ռոբինզոն Կրուզոյի կղզին, ասես, ընկեր Ռոբինզոն Կրուզո, ինչի կարիք ունեք, քեզ բան, հա, Մերսեդեսի ռասպրեդվալի կարիք ունեմ, մեկ էլ Քադիլակի ամորտիզատրի, 24-ի ռեմեն, մեկ էլ կարբուրատրի ժիգլոր, դե գնա պես, կարիք ունեմ, այդ կղզիում այդ մարդը ինչի կարիք ունեք,
Ամենակարևոր ուշադրությունն ամենաթանկ բանը։ Միութենական պետություն կուզենայիք լինել նորից։ Այո, ես կուզեի, հա։ Սաղորը գնում ենք Մոսկվա թենիս խաղալու, վատ է։ Շաբաթում։ Հիմա մարդիկ կան, որ իրենց թվում է, եթե մտնենք միութենական կազմ, կկորցնենք մեր ինքնությունն ու անկախությունը։ Ընդհակառակը մենք հիմա կորցրել ենք ինձ թվում, հա։ Գիտեք ոնց, այն ժամանակ մեր սամանը սկսում էր Վլադիվաստոկից, չէ՞։ Մի հատ երկար է, մոյ ադրես Նիդո, Մինի ուլից, մոյ ադրես Սավետսկի սայր։ Մենք տեսլան մենք, գնում ենք Ռուսաստան, մի հատ աղջիկ բռնում էինք, ապրում էինք, հետը բանը խմում էինք, առաջանում էինք, ես աբոյներ ասպես ես ու տուրն ենք, մենք եկա, ոյ, նատար, ունեմ այդ ընգեր, երեխեք ունեմ դե։ Հա, ապրում էինք, էլի լավ էր, էլի ինչ վատ էր, Սավետսկի չէ լավ եք, Սավետսկի չէ լավ եք, ուրուշումս գնա, Տաշկենտ գնա, Չիլմիս գնա, այն վաղ Բաքու, Երևան ռեյսներ շատ ուժեղ, գնացքեր աշխատում, ավտոմեքենա, լիցիդ մաշինա կաքստրիլա, մարշուտ Բաքու, Երևան, այն վաղ, բա, գնում ենք, ժողովրդը գնում, քեֆ էին անում գալի, նրանք գալիս են ստեղը, քեֆ էին անում գնում, ես ինձ ինչ-որ ընկերություն կար, հարաբերություն կար, սա իմ սրտով չէ սա ինչը, ինչ-որ հիմա կատարվում է, չլավեք, չլավեք ու դուշման սարքել են։ Չլավեք, չլավեք դուշման։ Այն ժամանակ կար դասդասվի դրուժբա նարոդը ՍՍՌ։ Բանակում միլիոն ազգ կար, միլիոն ազգ։ Ու սա իր հետ ախպեր էինք։ Մի օր մի հատ Դաղստանցի ընկեր ունեի։ Դե ջայել ենք, նոր ենք ընկեր, նոր ազգեր ենք տենում, Չեչեն, Ինգուշ, Կարաչայ, Դաղստանցի, Ուզբեկ, բան, դես դել։ Հարցրի, ասի, բրատ ասի, մեր կամազին շոֆերն էր Դաղստանցից։ Ասի, դի մուսուլմանին, արա ասեց Սիմայան ջան, մի վսե քրիստիան է ասեց։ Անես դուրս եկավ, նայեք մինչ հիմա հիշում եմ, 43 տարի։ Էդտեղ ինչ լավ, ի՞նչ կապ ունի մուսուլման ես, քրիստոնյա ես, մարդ ես։ Գիտեք ոնց, այ նայեք, թատրոնը դա ինձ համար տաճար է։ Նայեք, միլիոն հավատ կա, չէ՞ աշխարհում, քրիստոնյա, մուսուլման, Բուդդա, Կրիշնա, Սեն Գրիգորիանսկայ, այս սաղ տաճարները հարգել է պետք։ Մեր Երևան քաղաքի կենտրոնում փախշուկայի դեմը կամ մեջիթ պարսկական։ Սովետի վաղ ես ընդեմ մտել եմ, թանգարան կա, բան կա, զբոսնեմ, շատ գեղեցիկ տաճար է, մինչև մա ակուրատնի պահում են։ Դա տաճար է, դա հարգել է պետք, մարդը գալիս այդեղ իր հավատքը առաստված հնչեցնելու, ի՞նչ կապ ունի մուսուլմանականա, քրիստոնյայականա, արվեստագետ նամանավանդ, արվեստագետը հարգել է պետք տաճար։ Նույն ձևի թատրոնը, կինոն ինձ համար դա տաճար է, դա չի կարելի ցեխոտ կոշիկներով մտնել, պետք է հոտաբոբիկ մտնել, դա սրբավայր է, ոչ թե Բալիկ ջան, հոպարդ քերից զանգի գնաս նկարվես կամ բան ապականես հայկական արվեստը, ոչ, դա տաճար է, դա սրբություն է, սրբավայր է, ես կյանքում բեմում չի կարելի ծխել, դա սրբատեղի է, բեմից դուրս արի ծխի, թեկուզ փորձ լինի, չի կարելի, դա սրբավայր է, դա պետք է ծնկի գալ և համբյուրել այդ բեմը, կա սենց կանոններ, պարտադիր պահել է պետք, եթե դա չպահես, կավիրվի սա։ Եվ վերջում կկավարտենք ձեր խոսքով։ Ձեր մոտ էլ գժի տպավորություն թողեց։ Չէ, ընդհանրապես նայողները որ նայեն։ Հա, ուրեմն դուք զգացել եք, որ գժական բան։ Լավ է։ Վերջում ավարտենք ձեր խոսքով մեր ժողովրդին, ինչ կմաղթեք։ Ուրեմն մեր ժողովրդի գործերը լնելու է աշխարհի բոլոր ժողովրդների լավ, ժողովրդյան ես դա ձեզ գարանտի եմ տալի։ Ես ինչ գուշակում եմ ըլնում է, մեր գործերը լնելու է բոլորից լավ, ընդամենը մի բան է պետք, համբերել, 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 չտնջալ, չասեք, վայ ես ինչ ավայ ես, արեք սես մի բառով ներկասեմ ինչ պետք անենք, էլ գետնի ցեխը մի նկատեք, էլ պայծառարևը նկատեք, բոլոր հարցերը, ու դուք տեսեք ինչ լավ ալնելու, ես ու մանունատավեցի հայեցի, դրանց էլ եմ առողջություն ցանկանում այ մարդ, դրանք էլ են մարդ, թող առողջ լինեն, որ գնդակար ենք։ Ես եմ շնորհակալ ձեզ, ձեր ծրավերքի համար։